Շնորհակալություն պարոն Հարիկյան մեր հրավերքն ընդունելու համար։ Մեր բանախոսի հետ կխոսենք Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի, սահմանում տիրող լարվածության պատերազմական գործողությունների մասին։ Պարոն Հարիկյան, նախ սկսենք հա երևի նրանից, ինչու այս պահին դա տեղի ունեցավ, Ադրբեջանը ինչու այս պահին որոշում կայացրեց եւ ու մեր ձեռնատու նման իրավիճակ ստեղծել տարածաշրջանում ընդհանրապես։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Այնինչ Ադրբեջանը արեց, կարող էր անել որևէ պահի, դեռևս առանձնապես մեծ բան չի արված, նա հրադադարը մշտապես է խախտում, գուցե հայերն են խախտում, որովհետև նաև այդպիսի տեսակետ կա տարածված, սա հրադադարի համեմատաբար մեծ խախտում էր, որը մասնագետները ճիշտ էլ բնութագրել են որպես հետախուզություն մարտի միջոցով։ Բայց մասնագետները ընդհանրապես հարցի միայն ռազմական կողմին են ուշադրություն դարձնում, նրանք պիտի հատուկ ուշադրություն դարձնեն նաև այն բանի վրա, թե ինչպիսի միջազգային արձագանք հաջորդեց, այսինքն սա նաև հետախուզություն էր, թե միջազգային ինչպիսի արձագանքի հնարավոր հետագայում նմանատիպ գործողություններ և ավելի լուրջ գործողություններ ձեռնարկելու համար։ Ու մեր ձեռնտու տարբեր բաներ են ասում, բայց ես մի տեսակետ ունեմ, որ Ադրբեջանին և Թուրքիային այնքան էլ ձեռնտու չէ հարցի կարգավորումը ընդհանրապես, նրանք կնախընտրեն վիճակը այսպես լարված պահել, որովհետև նրանց միայն այսպես կոչված գլավյալ տարածքները չեն հետաքրքրում կամ Արցախը, այլ նրանց ընդհանրապես հետաքրքրում է Հայաստանը։ Ռուսաստանի հետաքրքրության մասին բոլորը խոսում են, Ռուսաստանի շահագրգռվածության մասին, ստոր նկատառումների մասին, սրիկայական նկատառումների մասին և նաև սրիկայական գործելակերպի, հանցավոր գործելակերպի մասին այսօր այնքան շատ են խոսում, որ ես, որ նախկինում դրա մասին խոսում էի, հիմա հարկել չեմ համարում խոսել, բարեբախտաբար այս հարցում է սկսեցին հասկանալ, թե ես ինչ նկատի ունեի։ Բայց շատ ավելի կարևոր է հիմնական հարց այսօր օդում կախված, առանց ձեր հարցը տալու ասեմ, երկու հարց կա. Ինչ է պետք անել այս իրավիճակում և ինչպես։ Շատ նման է 50 տարի առաջվա իրավիճակին, 50 տարի առաջ Հայաստանում ստեղծվեց ազգային միացյալ կուսակցությունը, ուղիղ 50 տարի առաջ, իր անկախության նպատակով, այսինքն ինչ է մեզ պետք անկախություն։ Մենք միացանք, ես և իմ ընկերները միացանք 67 թվականին, և մենք և ազգային միացյալ կուսակցության հիմնադիրները չգիտեին ինչպես անկախանալ։ Այդ հարցի պատասխանը ստանալու համար պետք եղավ 7 տարի։ Հիմա մենք բոլորս գիտենք Հայաստանին ինչ է պետք, բայց շնորհիվ այն բանի, որ ես բավական մեծ փորձառություն ունեմ, այսօր վերջնական լուծումը ստացա, չեմ ասի, որ դա միայն ինձ հետ է կապված, դա նաև նրանց շնորհն է, ովքեր որ ժամանակին թույլ չտվեցին, որ այդ կրակոցները արդյունքի հասցնեն, ես գիտեմ նաև ինչպես պետք է անել, բայց իհարկե որևէ մեկի չեմ ծանրաբեռնի այնպիսի խնդիրներով, որոնք իրենց հետ կապ չունեն։ Ուրեմն ինչ է այսօր պետք մեզ։ Մենք հայտնվել ենք համապարփակ ճգնաժամի պայմաններում և այդ ճգնաժամը կապված է այն բանի հետ, որ Հայաստանը միակողմանի կախվածության մեջ է Ռուսաստանի հետ, կապի մեջ է Ռուսաստանի հետ, կախված է Ռուսաստանից։ Եվ այդ միակողմանիությունը, այսինքն Հայաստանի պատանդ լինելու հանգամանքը այնքան և անհույս պատանդ լինելու կարգավիճակը այնքան չակերտավոր ակնհայտ է որոշ ռուսական շրջանակների համար, որ նրանք նույնիսկ չեն էլ թաքցնում իրենց արհամարական վերաբերմունքը։ Բայց սա ուղղվող հարց է, ինձ համար շատ հեշտությամբ ուղղվող հարց, ես գիտեմ ռուսների հետ ինչպես խոսել, ռուսական իմպերիալիզմի հետ ինչպես խոսել, նրանք մի անգամ արդեն իմ առջև ծնկի են եկել, 1988 թվականին, երբ ինձ արտաքսում էին, աշխարհի բոլոր թերթերը գրում էին Սովետական Միության ամենավտանգավոր, եթե կասկածող կա, մտեք օրինակ Լոս Անջելես Թայմս 1988 թվականի նոյեմբերի 27-ի համարը, կամ Associated Press-ի հաղորդագրությունները, Խորհրդային Միության ամենավտանգավոր գործիչը։ Այնպես որ այդ փորձառությունը ինձ օգնել է որոշակի պատասխաններ գտնել։ Այսօր այստեղ գալիս ես մի փոքր հապաղեցի, ուզում էի մի 2-3 մետրանոց պարան ճարել, որ ես մի քիչ փտած լիներ, բայց չգտա, բոլոր պարանները շատ պինդ էին։ Ուզում էի այսօր մեր հարգելի Լուսնեի միջոցով ուղարկել Լևոն Տեր-Պետրոսյանին, որ ինքնասպանություն գործի։ Ինչի ուզում փտած լինի, որ փորձանի, բայց չմեռնի, որտեղ չեմ ուզում մարդ մանա, որ թորներ ունի, բայց գոնե խոստովանի իր մեղքը, որն է իր մեծագույն մեղքը հայ ժողովրդի առջև։
Բարեբախտաբար ինքը վերջերս խոստովանեց, որ մոտ մի տարի կամ երկու տարի առաջ խոստովանեց, որ ժամանակին մեզ հորդորում էին որոշակի քաղաքական ուժեր, որ մենք չենթարկվենք կամ չճանաչենք 21 թվականի Մոսկվայի պայմանագիրը, բայց ինքը որպես իմաստուն քայլ ասաց, մենք ճիշտ արեցինք, չենթարկվեցինք. Բայց դրա շարունակության մասին այնքան հանգամանալի չի խոսում. Եթե կա մի երկիր, որը պայմանագիր է կնքել մեկ այլ երկրի հետ քո դեմ, եւ այդ պայմանագիրը շարունակում է ուժի մեջ պահել քո անկախանալուց հետո, այդ երկրի հետ ռազմավարական դաշնակից կոչվել կամ թույլ տալ, որ նրա թեկուզ մեկ զինվոր Հայաստանում լինի, դա ոչ թե ապուշություն է, ոչ թե ծախվածություն է, այլ մեծագույն սրիկայություն սեփական ժողովրդի հանդեպ։ Ուրեմն 1990-ական թվականներին, երբ քննարկվում էր այդ հարցը Ռուսաստանի հետ նաև ռազմական համագործակցության հարցը, նույնիսկ այնպիսի ստորության գնացի, որ ոչ միայն պիտի մեր հակառակորդի ընդգծված, բացահայտ պայմանագրով հակառակորդի զորքերը մենք պահեինք մեր երկրում։ Այս բոլոր զարգացումները, հետո Ռոբերտ, Սերժ, դրանք բոլոր Լևոնի գործի շարունակողներն են։ Ամեն բացասական բան սկսվում է նրանից, որ մենք սխալ դիրքորոշում որդեգրեցինք հենց սկզբից։ Եվ մնացյալի մասին բարեբախտաբար այսօր անգամ շատ են խոսում, որ ես մանրամասն անդրադառնալ չեմ ուզում, մի բան է հստակ, նրանք, ովքեր որ ազդեցության տակ էին ընկած, իմպերիալիստական Ռուսաստանի գործակալական ցանցի ազդեցության տակ էին ընկած, նրանք այդ ազդեցությունից այսօր դուրս են եկել, եւ այսօր շատ հեշտ է զանազանել ով է իրական գործակալ եւ ով է ազդեցության տակ ընկած։ Օրինակ երկու օր առաջ մեկի եթերով խոսում էր, ասում է, ամեն դեպքում Ռուսաստանն է, որ մեզ պաշտպանում է Թուրքիայից։ Ուրեմն տեսեք, դա 100% անոնց են կնիքի վրա խփված KGB-ի գործակալը, եւ վկայակոչում էր իբր 92 թվականին թուրքերին Շապաշնիկովն է կանգնացրել։ Ստորության մակարդակը, ասում է, Թուրքիայի նախագահի մակարդակով սպառնալիքներ հնչեցին, եւ ինչ որ գեներալ նաեւ անգրագետ տգետ է, չի կարողանում, որ դիմացին հասկանում է, որ պրեզիդենտին պիտի հակադարձի պրեզիդենտը, իբր ռուս գեներալ ասաց, եթե համարձակվեք Հայաստանի վրա հարձակվել, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Կիպրոսի վրա հարձակումից հետո ՆԱՏՕ-ն որոշում է ընդունել, որ ՆԱՏՕ-ի անդամ որևէ պետություն պատերազմ հայտարարելու իրավունք չունի։ Այսինքն այս ամենը կեղծելով Ռուսաստանին ներկայացնում եմ որպես իբրև թե մեր պաշտպան, այսօր շատ լավ շրջան է բացահայտելու բոլոր նրանց, ովքեր ուղն ու ծուծով մեր թշնամի պետության, Ռուսաստանը Հայաստանի հիմնական թշնամի պետությունն է։ Պայմանագրով, նա պայմանագիր ունի 1921 թվականից կնքած, որ եթե հայերը Թուրքիայի դեմ որևէ բառ ասեն, այդ հայերը պիտի դատվեն։ Այդ պայմանագիրը ամեն մեկը կարող է մտնել համացանց ու կարդալ, այսինքն իմ ասածի մեջ ոչ մի նոր բան չկա։ Սա է ընդհանուր իրավիճակը, մեր ողբերգական վիճակը սկսել է դրանից։ Շատ բաներ կարող թեմայի մասին խոսելու, բայց ես ծրագրում եմ առաջիկայում շատ լուրջ գործերի մեջ մտնել, ոչ թե խոսքի, մամուլի ասպրոսը խոսքի համար է, իսկ այն գործերը, որ հիմա պիտի արվեն, կարծում եմ, որ խոսելով չպետք է ավարտվի, թե ինչ պիտի արվի, դրա մասին մի փոքր կարող եմ բացվել, բայց ընդհանուր առմամբ գործելու ժամանակն է, և ես պատրաստում եմ լրջորեն գործել։ Շնորհակալություն, պարոն Հարկյան, ինչ կասեք, այս մարտերը ինչ ցույց տվեցին եւ մեր բաց թողումը հիմնական որտեղ է եղել։ Մեր հիմնական բաց թողումը մեկը եթե լիներ, ես երջանիկ կլինեի կամ եթե երկուսը երեքը լինեին։ Նախ եւ առաջ Հայաստանի քաղաքացին Հայաստանի Հայաստանով իրեն պաշտպանված չի զգում, սկսած են աշխատավոր մարդով, որը գնում է աշխատանքի եւ աշխատողների կեսը Հայաստանում իրավունք ունեն հանգստյան օր ունենալու։ Այսպիսի բան աշխարհի ոչ մի երկրում չկա։ Հայ մարդիկ Հայաստանում ստրուկներ են պետության աջակցությամբ։ Պետությունը դրանց բոլորին պետք է դատեր, այդ բոլոր այդ հարուստները, ճակերտավոր գործարարները, նրանք պիտի բանտերում լինեին։ Միայն այն բանի համար, որ մարդուն աշխատացնում են 7 օր կամ աշխատացնում են 6 օր եւ լրացուցիչ այդ աշխատաժամերի համար լրացուցիչ չեն վճարում։ Այդ մեկ, երկրորդ, գիշերցերեք խափում էին մեզ։ Նախագահի մակարդակով խափում էին, որ մենք պաշտպանված ենք։ Կողմնորոշում ընդունեցին իբրև թե Եվրասիական տնտեսական միավորում, բայց պարզվեց, որ դա Հայաստանին որևէ դրական բան տալ չի կարող, ոչ տնտեսական տեսակետից, ոչ ազգային անվտանգության տեսակետից։ Սերժ Սարգսյանը հայտարարեց Թիֆլիսում, որ մենք քաղաքակրթական ընտրություն չենք կատարել, մենք կատարել ենք ազգային անվտանգության ընտրություն։ Սխալ ընտրություն ես կատարել։ Բազում անգամներ ես ասել եմ, որ այսպիսի այսքան ձախողումներ ունեցած քաղաքական գործիչները իրենք պիտի հրաժարական տային։ Հիմա էլ նույն հարցը մնում է, բայց որոշակի նրբերանգներով։ Այսօրվա դրությամբ, այո, պետք է արդ գործնախարարը անմիջապես հեռացվի, Սերժ Սարգսյան ինքը անմիջապես պետք է խոստովանի, որ ինքը ձախողված է
bolor ugutinerov zakhagvats khagakakan gortiche. Hishmek sutə, metsagun sutə. Menk vor lav zenkher enk stanum. Yev asume 80-akan tvakanneri zenkherov enk krvel. Dranits heto du pti iknaspanutyun gortsel, yete martkayin navazagun ban karkho mej. Vor yete 2016 tvakanin krvel, nuynisk 2000 tvakanin zenkherov, da davachanutyun e. Եթե դու զենք չունես, հասկանալի է, կարող է խնդիրներ կան, բայց եթե ուղղությամբ դու ոչ մի քայլ չես արել, դիվանագիտական պաշտպանությունը ապահովելու քայլ նույնպես չես արել, եթե ինչ-որ բան ասում ես արել ես, չի արդարացրել, քաղաքականության ինչպես է, մեջ ինչպես է, ոչ թե ցանկություններով ես դու գնահատվում, այլ քո արած գործերով, չի ստացվել, պետք է հրաժարական տաս, հիմա այդ հրաժարականը այս պահին մի քիչ վտանգավոր է, բայց լուծում կա, քայլեր կան, օրինակ Մեծագույն խնդիրը, ես այստեղ արդեն մի քիչ պիտի բացեմ պակագծերը, հրապարակապ չէի ուզենա խոսել, որովհետև միայն մենք չենք լսում, բայց ժամանակին ես պաշտոնապես նախագիծ եմ ներկայացրել հայ աղջիկներին բանակ զորակոչի կոչելու վերաբերյալ, հաշվի առնելով նաև հոգեբանական նրբերանգները, հայկական ավանդական պատկերացումները։ Նախագիծը նախագահի մակարդակով քննարկվել է, ուղարկվել է պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանության նախարարությունը ինձ հետ քննարկել են առանձին, հետո զրուցել ենք, հատուկ տրվել է Արշալույս Պայտյանին, հատուկ գեներալների խմբի միջոցով քննարկելու։ Քննարկել են եւ հետո լրության մատնել։ Ոչ մի առարկություն չի եղել։ Խնդիրը նրա մասին էր, որ 6 ամիս երեխաները, աղջիկ երեխաները, 18-ից 25 տարեկան, իրենց տնից ինչպես դասի են գնում կամ աշխատանքի գնում էին ծառայության, վերջին 4 ամիսը, դրանից հետո 4 ամիս պիտի ծառայեին, բայց ոչ վտանգավոր տեղերում։ Հետո դեռնային Պայեստազոր։ Դրա հետ կապված հարցրել եմ. Մեր Պայեստազորի վիճակը ինչպես է։ Օգտվում եք Իսրայելի ու Շվեյցարիայի փորձից։ Հա, մենք շատ լավ համակարգ ունենք։ Պարզվեց Պայեստազոր չունենք, բոլորովին չունենք։ Եթե որևէ մեկը կռվի ընդունակ եւ Պայեստազորում ներգրաված չի, ինքը կամավոր է գնում, դա արդեն նշանակում է սա պետություն չի, սա խուլիգանների մի հավակականությամբ ղեկավարող միավոր է։ Եթե ես կռվելու պատրաստ եմ, պիտի նախապես գրանցված լինեի, ոչ թե գնայի հերթ կանգնեի։ Պատերազմը սկսելու հաջորդ օրը պիտի առաջին Պայեստազորայինները լինեին որոշակի տեղում։ Ես հարցերով չի ուզում շատ բացվել, որովհետև ասում եմ, այսօր նաև պիտի մարդկանց հոգեբանական այդ բարձր տրամադրվածությունը պահպանել, դա նույնպես գործոն է, որովհետև մենք պարտվել ենք 20-րդ դարի սկզբում կործանվել ենք միայն այն պատճառով, որ հոգեբանորեն են հայրը կործանված։ Գիտեք չէ, Անգլիան 1920 թվականին ավելի շատ զենք էր Հայաստանին տրամադրել, քան Ռուսաստանը տվեց Թուրքիային, բայց այդ զենքը չգործեց, որովհետև մարդիկ հոգեբանորեն կոտրված էին, կարսը տրվեց և մեր ճակատագիրը խեղվեց։ Կարծում եմ այսօր այսքանով ամփոփենք։ Հա, անցնենք հարցերին։ Հարց։ Դե եթե այդ լուրջ քայլերը մատուցելիք լինեին, ես կասեի, հուսով եմ, երբ ներկայանալու առիթ կլինի, առաջիններից մեկը դուք կլինեք, ում ես կպատասխանեմ։ Բան, հայկին եմ, որ Ռուսաստանն իրեն լավ չպայես, դա անհերկելի փաստ է, բայց այսպիսի մի հարց, ինչ է կարծում, հիմա արևմուտքի կողմնորոշում ինչքանը օգուտ կտա, հատկապես այն արևմուտքին, որը որ ունենք հիմա, այսինքն ամբողջովին այդ ԱԲԿ-շներից վախեցած, ամբողջովին կոպիտացած իրադարձելով, ու ասենք այդ ինչքանը մեր ազգային անվտանգությունը։ Ուրեմն դուք խոսեցիք արևմտյան կողմնորոշման անցնելու մասին, ես այսօր դրա մասին ոչինչ չեմ ասել, դուք երևի ճիշտ եք ընկալում, որ եթե Ռուսաստանի հետ չես, պիտի լինես քաղաքակիրթ աշխարհի հետ, որովհետև Ռուսաստանը աշխարհի միակ… Ես ազգային անվտանգության մասին խոսում եմ։ Ես հասկանում եմ, ես ձեր հարցին էլ պատասխանում եմ, բնականաբար իմ անձնական անվտանգության մասին չի խոսքը, ազգային անվտանգության տեսակետից Ռուսաստանը իրեն չի արդարացրել, միայն ապուշը այս ամենից հետո կարող է կարչել այդ ուղղությանը, չակերտավոր կողմնորոշում անգամ չեմ կարող ասել։ Այն ինչ որ ժամանակին մենք նախազգուշացնում էինք ելնելով մեր անցած ճանապարհից փորձից, հիմա բոլորի համար է ակնհայտ, ես դրա համար ուրախ եմ, որ թե չէ առաջ ինչ ասում էին, ասում էին, քեզ ռուսները դատել են, դրա համար այ փողորմերը, ռուսները ինձ իմ համար չեն դատել, քեզ համար են դատել, որ ես քո իրավունքներն եմ պաշտպանել, դրա համար են ինձ հետապնդել, վերջում էլ արտաքսել։ Հիմա բարեբախտաբար բոլորն են հասկանում, և ինչ վերաբերում է արևմտյան կողմնորոշմանը, մի քանի հարմատություններ, ինչ են խոսում ռուսական քաղաքական գործիչներն այսօր, և ինչ են խոսում Եվրոպայի, Ամերիկայի արևմուտքի քաղաքական գործիչները, ինչ են խոսում։ Եթե երեք առիթ ունեցել եք հետևելու, կտեսնեք, որ միայն հայանպաստ չէին խոսակցությունները, բայց կար քննարկում, որտեղ երևույթի նկատմամբ մտահոգություն էր արտահայտվում սկզբունքներից ելնելով։ Ռուսաստանի քաղաքական գործիչները նույնիսկ վիրավորական արտահայտություններ են թույլ տալիս հայերի հասցեին, թե հայերը փստլնքված իրենց վերջը ավելի կեղտոտ բառերով, փոխվարչապետի մակարդակով, բողոքում են մեր զենք վաճառելուց, լավ ենք արել, վաճառել ենք, էլի պիտի վաճառենք։ Այս պայմաններում միայն կրկնում եմ, ոչխարամիտը կարող է դեռ խոսել Ռուսաստանի հետ ինչ-որ հարաբերությունների մասին, Ռուսաստանի մասին այսօր կարելի է խոսել միայն հայոյելով ռուսներին։ Եթե դու այսօր Ռուսաստանին չես հայոյում, դու մարդ չես,
Ես ասեց ռուս, ես քո ինչ որ Իգոր Մուրադյանն ասեց։ Դու աշխարհի ամենասրիկա ցեղախումն ես, դու ամենաստոր տականքն ես, Հայաստանից էլ կորի հեռացի։ Ինչ վերաբերում է անվտանգությանը, միևնույն է, այստեղ մենք անվտանգություն չունենք, ունենք վտանգություն։ Եվ եթե այդ վտանգությունը մենք չենք շեշտում, չենք ասում, որ ռուս դու ես մեղավոր ես, բոլոր զոհերի արյան մեղքը քո վրա է, եւ հայերի եւ ադրբեջանցիների, որովհետեւ եթե դու խաղաղության կողմնակից լինեիր, ոչ թե վերջում կկանչեիր, կասեիր, իբրև թե դու խաղաղություն ես ցանկանում, այլ նախապես հարձակողական զենք չէիր մատակարարի։ Իմ գործողությունների համակարգում, որի մասին խոսեցի, բայց մակերեսային, կա նաև այդ անվտանգության հարցի շատ որոշակի հստակ աշխատելու ոճը, որ ես ըստ անհրաժեշտության կմատուցեմ, բայց ժամանակից շուտ որևէ բան չեմ պատրաստվում հրապարակել։ Իսկ պան Հարկյան, ինչ կասեք մեր վարչապետի Մոսկվա մեկնելը, հա, դժբախտ մարդ է, դժբախտ մարդ։ Արշակ երկրորդը գիտեր, որ ինքը եթե գնա Տիզբոն, հետ չի դառնալու, բայց այդպես գնում էր, որովհետև նախարարները պաշտաճ մակարդակ ցույց չէին տալիս։ Հիմա մեր հանրապետության նախագահը զոհաբերեց Հովիկ Աբրամյանին, այս պայմաններում հայերը միայն մի բան ունեին ասելու ռուսներին։ Գիտեք ինչն է սարսափելին, արժանապատվության բացակայությունը դարձնում են մեր էությունը։ Հովիկ Աբրամյանի միջոցով ցույց է տրվում, որ հայերդ ընդհանրապես մարդ չեք, մի քնձռոտ, ինչ ասեմ, մարդ կոչելու իրավունք չունեցող ինչ-որ հավակականություն։ Հովիկ Աբրամյանը որպես վարչապետ գնալուց առաջ պիտի ինքը ասեր, ես հրաժարական եմ տալիս, սեր, ես ուր ես ինձ ուղարկում։ Ուղարկում ես այդ խուժանների մոտ, պիտի հրապարակապ խոսեր, դրա համար Հովիկ Աբրամյանը կպատժվի։ Կպատժվի իրեն նաև այդ ճանապարհի վրա կանգնեցրած Սերժ Սարգսյանը, նույնպես արժանապատվությունից զուրկ։ Այսինքն, ինչի մասին է խոսքը, Լևոն Տեր-Պետրոսյանի համար ինչ է արժանապատվությունը։ Շպիոնի համար, լրտեսի համար չկա արժանապատվություն։ Լրտես նշանակում է մարդ, որը պիտի ասածները կատարի։ Լևոն Տեր-Պետրոսյանը Ղարաբաղ կոմիտեի անդամ էր, նրա համար միայն, որպեսզի Արցախի կարգավիճակը չփոխվի, որտեղ մեր տերերի նպատակը դա է եղել։ Ոչ չի կարող որևէ լրտես մասնակցել մի գործի, որը պիտի հետո բերի հակառակ արդյունքի։ Ինքը լրտես էր, Սերժ Սարգսյան լրտես էր, լրտես չլիներ այն պահից, երբ որ հայտարարեցին, որ դու պիտի պահանջեցին, որ ինքը եվրոպական կողմից հրաժարվի, այդ օրը դուրս գար, ասեր, ես վախից մի բան ստորագրել եմ, բայց գիտեմ, որ դա սխալ բան է Եվրասիական տնտեսական միավորման մասին։ Լրտես չլիներ, երբ Հայաստանում հավաքից հրաժարվեցին Ադրբեջանին չնեղացնելու նկատառումով, մի բան կասեր, մենք գործ ունենք շարքային կեղտոտ լրտեսի հետ, այդ լրտեսից որևէ բան ակնկալել նշանակում է լինել իր մակարդակի մի ապուշ։ Ես գիտեմ ռուսների հետ խոսելու ձևը, եւ եթե մեր ժողովուրդը կուզի օգտվել դրանից, ես գիտեմ ինչ անել նաեւ այսօր, ինչպես ժամանակին, գիտեք, 66 թվականին ազգային միացյալ կուսակցությունը անցավ, 66 թվականին ստեղծված ԱՄԿ-ն անցավ անկախություն հանրաքվեի ճանապարհով ուղեկցին 73 թվականին։ Իմ առաջարկով, ես ընդամենը 4 տարի բանտում նստելուց հետո հասկացա, թե ռուսների հետ ինչպես պետք է խոսել, ու գիտեմ այդ խոսելու ձևը։ Կուզեն օգտվել, կօգտվեն, չեն ուզի, սա Հայաստանի վերջն է արդեն։ Կմնա Երևանի նահանգ Ռուսաստանի կազմում հայերի խնդրանքով Ռուսաստանի մեջ ընդգրկված, եթե այսօր մենք մեզ ճիշտ չփահենք։ Իսկ ինչ կասեք, պան Հարկյան, այսօր բանի երիտասարդների ցույցի մասին։ Չէ, անկախության, Արցախի անկախության ճանաչման հետ կապված մի ապուշություն է դա է։ Ով որ ասում է Հայաստանը եւ Արցախը, հասկացեք, որ գործունեք մի հատ դեբիլի հետ։ Հենց կլսեք մեկը ասեց Հայաստանը եւ Արցախը եւ Սփյուռքը, ասեք ինչ գեղեցիկ դեբիլը, սրա փողկապը տեսնես ով է նվիրել, կոստյումով է ասես, դեբիլին ով ասեց ակցրել։ Ինչ է կատարվում Հայաստանում, նկատել եք, աչու ձախ ասում են Հայաստանը, Արցախը, ու գնաց առաջ։ Այդ երբանից Արցախը դարձավ, բայց ձեր միացումը, ձեր Ղարաբաղ կոմիտեի հետ շարժումը, որ ինձ էլ, ես եղել եմ Արցախի ինքնորոշման կողմնակից, բայց ոչ անկախության։ Ինքնորոշման գաղափարը ես արցախցիներին 87 թվականին տվել եմ, ոչ թե այն բանի համար, որ իրենք հետո հանգստեն, մենք անկախանում ենք։ Դա հերթական ապուշությունն է, բայց այսօր որպես միջանկյալ քայլ կարելի է անցնել, բայց որպես, ասենք, հայ մարդիկ նստեն ու խոսեն Արցախի անկախության մասին լրջորեն, ես Արցախում մեծ հավաքի ժամանակ պետական բարձր մակարդակի վերկացածի, մի՛ դες թափ տվեք։ Ես ինչ եք խոսում, Արցախի անկախություն, Արցախի անկախության։ Բայց դա իսկի խումն է առաջարկում։ Որպես կոմպրոմիս ժամանակին Բուդրոս Ղալին էլ ասում էր, որ որպեսի հայերի եւ ադրբեջանցիների միջև առաջանա փոխզիջում, Բուդրոս Ղալին այն ժամանակ առաջարկեց, որ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը հրաժարվեն Արցախից, այդպեսի սիրուն միտք օտարը կարող է տալ։ Բայց մենք մեր նպատակը գիտենք, դուք լսել եք, որ որևէ գերմանացի արևելյան Գերմանիայի մասին ասել, ճանաչենք արևելյան Գերմանիայի անկախությունը։ Ասում են, մենք մի ազգ ենք, պիտի լինենք միասին։
որպես միջանկյալ քան այսօրվա իրավիճակից ելնելով որպես կոմպրոմիսային այո, բայց մենք հայերս խոսում ենք ազգային միասնությունից։ Եթե ազգային միասնություն դա նշանակում է մեկ պետություն։ Այսօրվա ցույցի մասին ուզում եմ ասել, որ մենք ծրագրում ենք ԱԻՄ-ը ծրագրումներ դագաղներ տանել եւ այդ դագաղների հետ նաեւ սև դրոշներ Ռուսաստանի դեսպանության դիմաց նախապես քննարկել ենք եւ ռուսական դրոշներ վառել, ասելով որ դուք եք մեղավոր այս զոհերի եւ հայ եւ ադրբեջանցի զոհերի համար, բայց հետո լսեցինք, որ երիտասարդները այդպեսի բան են անում, մենք մեր միջոցառումը դնում ենք մի կողմ, եւ այսօր արդեն նախնական կարծիքներն այսօր պետք է քննարկում լինի ԱԻՄ-ի ղեկավարության, նախնական կարծիքները երբ համացանցով իրար հետ քննարկում են, որոշել են, որ ԱԻՄ-ը պետք է միանա եւ լիարժեք միանա։ Միակ բանն էներ, որ երագույն դրոշներ շատ տան, եվրոպական դրոշներ շատ տանենք, թե քիչ, միակ տարաձայնությունը դա է։ Խաղաղապահների հարցում ես ԱԻՄ-ի անունից դիրքորոշում արտահայտել եմ, խաղաղապահ գաղափարը ինքնին դրական գաղափար է, որովհետև կապված է խաղաղության հետ, բայց չի կարող կողմերից մեկին այդքանապությամբ զանգվածային ոչնչացման արձակողական զենք տրամադրած երկիրը խաղաղապահ ուժեր տրամադրել, նա առավելագույնը կարող է մյուս ուժերի հետ մասնակցել, բայց ինքնուրույն ռուսական խաղաղապահ ուժեր չեն կարող լինել, սրիկան չի կարող լինել խաղաղապահ։ Մենք ռուսի անունը տալուս այսօր եթե չենք ասում սրիկա ռուսները, մենք ուրեմն մարդ չենք։ Այս 200 տարի իրենց սրիկայությունն անելով մեզ աշխարի 2%-անոց աշխարի բնակչության 2%-ը հայեր էին, մինչև ռուսների այս տարածաշրջանում հայտնվելը։ Հիմա մենք աշխարի բնակչության 0.1%-ն ենք կազմում։ Դա արել են ռուսները։ Մինչև ռուսների գալը մենք Թուրքիի ու Պարսիկի հետ վատ, բայց ապրում էինք։ Մինչև ռուսների Թուրքիա մխրճվելը, մենք Թուրքիայում ունեինք 7 անգամ ավելի շատ հայկական դպրոց, քան իրենք թուրքերը։ Մենք Թուրքիայի ֆինանսների հիմնական տերն էինք որպես ազգ, ու դա դրականորեն էր ազդում մեր կյանքի վրա։ Ռուսներն եկան, այդ բոլորը դարձավ չարի։ Հեղափոխական են լակոտական խմբերն էլ ստեղծեցին, անունը դնելով հեղափոխություն, ռուսական պրոյեկտներ։ Ուզում եմ ասել, այսօր մենք խաղաղապահների մասին խոսելիս պիտի իհարկե ասենք, այո, եթե մենք չենք կարողանում խաղաղություն պահպանել, պիտի լինեն։ Ու տեսեք, այն ռուսական ագենտուրայի նույն գործակալները, որ մենք ինքնուրույն մեր հարցերը կրուցենք, այդ լակոտները, ուրիշ կերպ չի կարելի դրանց մասին խոսել։ Գերմանիայի պես երկիրը, Իտալիայի պես երկիրը չի ասում, ես ինքնուրույն հարցերս կրուցեմ, սրանք ասում են, դու պիտի լուծես, բայց ինչի առաջի գծում չես։ Ինչի դու չզոհվեցիր, այս զոհվեցին են մարդիկ, որ իսկապես իրենց պարտքն էին կատարում։ Աշխարհում ազգերը ապրում են համագործակցությամբ, եւ այդ համագործակցությունը, քանի որ մենք չունենք, ես պահին գոնե մեզ պետք են խաղապահ ուժեր, ես դեմ չեմ դրան, բայց ոչ երբեք ռուսները։ Եթե Մինսկի խումբը այդպեսի որոշում կընդունի եւ գոնե համանախագահների երկրներից մի քանի գումարտակներ կգան, դա կարելի համարել քայլերից մեկը, որովհետեւ նույնիսկ մեկ զինված, մեկ զոհված զինվորը պիտի մեզ համար ողբերգություն լիներ, իսկ մեզ արդեն վարժեցրին, որ հարյուրներով կարող են զոհվել։ Դա էլ էր այդ հետախուզության մեջ մտնում, թե տեսնենք ինչպես կարձականքի բարեբախտաբար, բարոյական մենք մեզ լավ դրսևորեցինք որպես ազգ, բայց դրանից ոչինչ չի փոխվում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Լավ, թող մնա ինձ, դրանք մի զանգ։ Ում եք ներկայացնում։ Կարգավիճակի հարցը եւ խաղաղապահ ուժերի տեղակայման հարցը, դրանք ածանցյալ են Միսկի խմբի մյուս առաջարկի, որ տարածքների վերադարձնելու։ Մեկը մյուսի ածանցյալ է, տարածքների վերադարձը նոր մնացած է։ Տարածքների վերադարձը կամ որևէ հարց Մինսկի խումբը առանձին չի շեշտադրում։ 3 տարեր եւ 6 սկզբունքներ։ Բարի, ուրեմն դրանք բոլորը համատեղ են քննարկվում։ Ամենակարևոր խնդիրը Մինսկի խմբի ամենակարևորը խաղաղությունն է։ Հետո նոր գալիս են մյուս հարցերը։ Իսկ խաղաղությունը մյուս խնդիրների հետ անմիջականորեն կապված չի, բայց խաղաղապահ ուժերը այդ խաղաղությանը նպաստող կարող են լինել։ Ինչ վերաբերում է նրբերանգներին, որը որից հետո, այնտեղ խոսելու շատ բան կա։ Օրինակ տարածքային ամբողջականության մասին, որ խոսում են, այո, բայց այդ տարածքային ո՞ր ամբողջականության։ Սահմանեք, ո՞րն է այդ տարածքը։ Ազգերի լիգայի որոշման 1918 թվականի սովետական միության Ստալինի գծած սահմանների ո՞րն է, նախպես հստակեցրեք, ո՞րն է կառավարում Սրբության սրբոց, հետո նոր խոսենք։ Ազգերի ինքնորոշման իրավունքը փոխել է սահմաններ, բայց սահմանները երբեք չեն ապահովել ազգերի ինքնորոշում։ Դա իմ մոտեցումն է, որը եթե արտգործնախարարի պարտականություններ կատարեմ, իհարկե դրա մասին կխոսեմ, բայց հիմա թող իրենք լսեն, սովորեն ինչ որ բաներ։